Երբ վարկածի հիմքում կանխավարկածն է, ապացույցները դառնում են խոսուն եւ մտածելու տեղ տալիս։ Դուք դիտում եք կանխավարկած վավերահետաքննական հաղորդումը, բարև ձեզ։ Խաղերը չի բուժվում։ Անբուժելի հիվանդություններ չեն լինում, այլ լինում են անբուժելի հիվանդներ։ Դարի հիվանդություն թե աղետ դարի գլխին։ Հիվանդություն, որի անունն անգամ արտաբերելիս միանգամից ահոսարսափ է զգում։ Քաղցկեղ։ Հիվանդություն, որը փաստորեն բուժվում է։ Հիվանդություն, որի լիարժեք բուժումը բավականին թանկ է ու անհասանելի։ Հիվանդություն, որի առաջացման պատճառները եւ բացահայտված են եւ շարունակվում են գաղտնի պահվել։ Գենային մակարդակով առաջացած մուտացիոն փոփոխություններ են։ Ավելի զգուշ մոտեցում կիրառել։ Ինֆորմացիայի պակասք։ Քաղցկեղ։ Հիվանդություն, որը կամրջում է մարդկային կյանքն ու դեղորայքային բիզնեսը։ Պետք է սրտի կտոր լինի մարդու մեջ։ Քաղցկեղը իրականում բուժվում է։ Բալացարակի մեջ չի հածում։ Եթե բուժման մեթոդները կիրառվեն, ավելի շատ եկամուտ կբերի։ Ում է ձեռնտու թաքցնել քաղցկեղի բուժման հնարավոր տարբերակը։ Կարճ ասած, երբ բախվում է միֆն ու իրականությունը։ Այս ամենի մասին Վարկյան Ներանց կանխավարկածի վարակույրներից ներս։ Գիտական եւ ավանդական բժշկությունը դարեր շարունակ ցեղեն նետում միմյանց վրա։ Դեղորայքային բուժումը, որը դեղորայքային բուժումը համարվում է բուժում, երբ որ դեղորայքային բուժումը իրականում նա օգնության համար է պիտանի։ Արդյունքում կյանքից հեռանում է հիվանդը։ Եվ դրա արդյունքում մենք ունենում ենք խայտառակ բարդություն։ Դեղորայքը բուժման հատկանիշից զուրկ է։ Որն է ճիշտ, որն է սխալ, թող հենց իրենք էլ ներկայացնեն։ Մնացածը դուք որոշեք։ Ում է ձեռնտու չարաբաստիկ հիվանդության բուժման գաղտնիքը։ Ովքեր են կանգնած դրա հետևում եւ վերջապես ինչու եւ ում անիծված ձեռքով է քաղցկեղի բուժումը լարված աղեղի պես խոցում միլիոնավոր մարդկանց զրկելով ապրելու իրավունքից։ Հայաստանում կայացած բժիշկների շատ քիչ քանակ կա, որին կարելի է վստահել, սեփական փորձից եմ ասում, եւ այն շրջապատիցում հետ որ շփվել եմ, դիմեցի ամենահեղինակավոր կենտրոններին, բժիշկները մեզ ասացին, որ կա որոշակի խնդիրներ, մեզ տվեցին բոլոր անալիզի պատասխանները, որտեղ որ նշված է, որ լեղապարկը հեռացված է։ Անմիջապես ծիծաղս հենց սենյակում չկարողացա զսպել, բժիշկներին ասացի, որ դուք որտեղ տեսակ նամանի վրա վիրահատական միջամտություն։ Նրանք ինձ ասացին, թե մենք սխալվել ենք, ես արդեն վճարել էի գումարը իհարկե, եւ եւս մեկ անգամ կանեք, եւ դրա համար ես նորից վճարեի նրանց։ Հիմնական խնդիրը ճիշտ կողմ որոշել քաղցկեղի տեսակը, որը թույլ կտա նաեւ իրավունքներ հետագա բուժումը։ Եվ մորս արդեն տեղափոխել են Գերմանիա, այնտեղ հասկացանք, որ այստեղի ամբողջ բուժման ընթացքը սխալ է եղել, ինձ ես փաստացին ներկայացնելու եմ, իհարկե կլինի դատավարություն, ես այսպես չեմ թողել այս հարցը, ինչ վերաբերվում է փաստերը ներկայացնելու հանրության այդ ամեն ինչի հետ կապված, ես դա անում եմ նրա համար, որպեսզի ժողովուրդը քաջատեղյակ լինի, ում է դիմում, ինչի համար է դիմում։ Հայաստանում ընդհանրապես բուժման հետ կապված ամեն ինչ ցածր մակարդակի վրա է։ Ես կարող եմ հակադարձել այն առումով, որ մենք ունենք եւ վիրաբուժության, եւ ռուսկաբանության բնագավառում անպատկերացնելի հեղաշրջումներ, թե վիրահատական տեխնիկայի, թե մոտեցման, թե բուժման առանձնահատկությունների, թե քիմիոթերապևտիկ դեղամիջոցների ստեղծման եւ ճարագայթային բուժման հնարավորությունների առումով։ Տվյալ պահին ինձ տանջում է մի հարց, որ ես մտածում եմ ընդհանրապես իմ կողմից սխալ է մորս Գերմանիա ուղարկել, եւ այնտեղ նույնպես քիմիոթերապիա է կիրառվել, բայց արդեն տեղային, այստեղ քիմիոթերապիան ամբողջ օրգանիզմին են տալիս եւ ամբողջ օրգանիզմի առողջ բջիջները թուլանում են եւ սպանի չեն համարվում ամբողջ օրգանիզմի համար։ Այդքան հրեշավոր է այսօր բժշկի խորհուրդը վիրահատությունից հետո։ Ոչ հիվանդը, ոչ առավելևս բժիշկը մեղավոր չի քաղցկեղի առկայության պայմաններում։ Այսօր ամենադժվարը բժիշկներն են։ Չես կարող մի բան ասես։ Կան նաեւ իհարկե բացի թողի դեպքեր, բայց անհամեմատ պակասել են։ Այս պահին Հայաստանում հակաքաղցկեղային պրեպարատներ չեն արտադրվում։ Քաղցկեղը հայտարարում է ավելի ուշ շրջաններում։ Դա բավականին բարդացնում է բուժման պրոցեսը։ Անբուժելի հիվանդություն չկա, անբուժելի հիվանդներ շատ կա։ Ապացուցված է նաև, որ անգամ դինոզավրերն են տարապել այս հիվանդությամբ։ Այստեղից մի պարզ եզրահանգում, որքան կա կյանքը, նրա կողքին կա այս հիվանդությունը։ Հարցը այլ է.
Այսօր այդ հիվանդության դեպքում երկարացել է մարդու կյանքի տևողությունը։ Մի այդպիսի արտահայտություն կա, որ մարդիկ առաջ չէին հասցնում ապրել այնքան, որ իրենց մոտ առաջանար չարորակ ուռուցք։ Գոյություն ունի տեսություն, որ կացկեղային բջիջները օրգանիզմում ապրում են նույն էվոլյուցիան, ինչ որ ապրել է աշխարհում ընդհանուր առմամբ ամբողջ կենդանի օրգանիզմները աշխարհի վրա։ Կացկեղի այդ քիմիոթերապիայից մահանում են ամենաթույլ կացկեղային բջիջները և թույլ են տալիս գոյատևել այն կացկեղային բջիջներին, որոնք որի սկզբանե շատ քիչ տոկոս են կազմում, հա, որոնք որ հետագայում լինելով արդեն կարին այդ տեսակի քիմիոթերապիան կարող են առաջացնել նոր կացկեղ։ Համարվում է մարդկության և բժշկության մեծագույն խնդիրը այսօր։ Վերջի հետազոտությունները դա իսկապես ցույց են տալիս, որ դեպքում քիմիոթերապիան կարողանում է ոչնչացնել կասկեղի տեսակ և ինչ-որ մի ենթատեսակ, որը այդ պահին ամենատարածվածն է լինում, բայց որոշ ժամանակ հետո նոր կասկեղային բջիջները հայտ են գալիս, զարգանում են և առաջացնում են ուրիշ կասկեղի տեսակ։ Իսկ որ օրգաններն են քաղցկեղի դեպքում առավել դժվար բուժելի կամ անբուժելի, ներկայացնում են մասնագետները։ Ունեն տարբեր վիճակագրություններ, կան հիվանդություններ, որոնք բուժվում են, կան հիվանդություններ, որոնք կարող են պահանջել որոշակի անհատական մոտեցումներ։ Կարևորը այստեղ նաև անձի տեսակը և տեղակայումը, ուռուցքի տեղակայումը։ Հստակ նշել քաղցկեղի առաջացման կամ ժամկետը, կամ պատճառը, կամ զարգացման արագությունը, դա ընդունված չէ։ Կանաց մտքս կա գյուղի քաղցկեղն է, կանաց եւ տղամարդկանց մոտ ավիկային քաղցկեղն է բավականին արագ աճ տալիս ամբողջ աշխարհում, նաեւ Հայաստանում եւս։ Ստամոքսը ոնց որ եղել է բարձր տոկոսներ, մեծ էլ մնացել է բարձր տոկոսների վրա։ Նույն թոքը իհարկե բոլոր երկրներում է թոքի քաղցկեղը ամենաառաջնային։ Ինձ ասացին կներեք, 2 ամսվա կյանք ունի հիվանդը։ Այստեղ որ ձեզ հետազոտեցին հիվանդությունը, որ փուլ գնահատեցին։ Երրորդ փուլ գնահատեցին ու ասեցին շատ ծանր վիճակը։ Պետք է անպայման վիրահատություն։ Դրա համար տղաներս չթողեցին, որ այստեղ մնայի։ 2 ամիս 15 օր մնացել եմ հիվանդանոցում։ Սկզբից տվել են ճառագայթ, հետո դրա հետ մեկտեղ առաջի քիմիան ստացա մի ամիս հետո, հետո երկրորդ քիմիան, ես շատ վատ տարա, երկրորդ քիմիան մի քիչ ուշ միացրեցին, բայց ոնց են ասում, դոզան ոնց են ասում, տոկոս ավելի բարձր տվեցին, ես շատ վատ տարա այնտեղ ամեն ինչը։ Նրանց հետո արդեն նորմալ էի, լավ էի, դուրս գրեցին, մնացած քիմիոթերապիան եկել է մեր մոտ։ Գնացել եմ, ինձ հետազոտել են, ասել են ուռուցքը չկա, ներծծվել է, դուք շատ առողջ եք, ոչ մի բան չկա ձեզ մոտ։ Գիտնականները պնդում են, այս հիվանդությունն այնքան էլ վախենալու չէ, ինչքան մենք ենք պատկերացնում։ Պետք է միայն ժամանակին դիմել բժշկի։ Ահա հենց այստեղ է, որ հայկական դանակի և ոսկորի մասին իրականությունը իսկապես համահանում է։ Երբ արտասահմանում ասում են ուռուցք, դա պարզապես ախտորոշում է։ Պատճառն էլ այն է, որ մարդիկ շուտ են դիմում բժշկի։ Երբ մասամբ չարորակ ուռուցքներ են հայտնաբերվում առաջին կամ երկրորդ փուլերում, 80%-ը կարելի է բուժել։ Իսկ եթե երրորդ կամ չորրորդ փուլերում է գտնվում հիվանդությունը, երկարատև առողջացում չես կարող ստանալ։